Եթե նրան կռվում են, մենք էլ պիտի իրանց մեջքին կանգնած կռվենք։ 100%։ Միանշանակ։ Վախենալու հարց չի։ Ումից։ Դժվարանում եմ պատասխանել։ Եթե սահմանում հեշտական լարվածությունը լինի, արդյոք պատրաստ եք մեկնել սահման։ Այո, երևի է, այո։ Միանշանակ։ Ջայլ ժամանակել են գնացե, հիմա էլ կգնանք։ Այսում այո, եթե կարիքը դրա լինի, ինձ բոլորն է պատրաստ են։ Միանշանակ։ Եթե նրան կռվում են, մենք էլ պիտի իրանց մեջքին կանգնած կռվենք։ Ես չեմ պատրաստվում գնամ սահման, որտեվ ես գտնում եմ, որ ամեն մարդ պետք է պայքարի երկրի համար, իր դիրքում։ Իսկ ես կարծում եմ, որ ես ավելի շատ օգուտ կտամ իմ խելքով, քան իմ ձեռքի ուժով։ Դժվարանում եմ պատասխանել։ Ավելի շուտ երևի հա, քան չէ։ Հավանաբար, այո։ Սաղսը ըդի է թանկելի, ուրիշ տարբերակ կա։ Վախենալու հարց չի, կամ գոյատևելու հարց է, կամ չկա։ Դենց հետ գնալու ճամփա չկա, էլի ես երկրում։ Այո։ Չեք վախենում։ Ինչի՞ վախենում։ 70 տարեկան ու արդեն Երևանում կգնամ։ Լրիվ նույնը։ Եվ իմ ամբողջ գիտելիքները կկիրառեմ այնտեղ, որպես մասնագետ։ 100%, անկասկած։ Վերանորոգման ժամանակը եկել է։ Դոմուս խանութսրահների ցանցում ձեռք բերեք սալիկների ամբողջ տեսականին 50-ից 80% զեղչով յուրաքանչյուր երկրորդ քառակուսի մետրի համար։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։